սկսած ընդհանրաց ընդունքներին, Քրկին համոզվում է, որ գիտնական է իր հանճարեղ մտքի փայլատակումով, այս հարցում ևս երազանցել է իր ժամանակը, կարճ վանքի դեպոմությունը ծառայում էր բոլոր իրական պետությունների. Այս գիտաժողովը, որը առաջին անգամ է տեղի ունենում Հայաստանում, մի նոր գիտական ավանդույթի հիմքը պետք է դառնա, սրանով մենք սկզբնավորում ենք միջազգային մի գիտաժողով, որը հուսով ենք գնալով կնլայնվի և կնգրկի նորանոր մասնակիցներ։ Գիտաժողովի խորագիրն է Կոմիտասը և միջնադարի երաժշտական մշակույթը, ինչը պատահական չէ, որովհետև մենք գիտենք, որ Կոմիտասը բացի նրանից, որ եղել է հանճարեղ կոմպոզիտոր, երգիչ, խմբավար, նաև խոշոր գիտնական էր, մեր ֆոլկլորագիտության և երաժշտական միջնադարագիտության հիմնադիրն էր։ Եվ ահա այս տեսակետից գիտաժողովը մեծ նշանակություն է ունենալու մեր երաժշտական կյանքում և գիտական կյանքում։ Նպատակը այն շարունակական դարձնել, որպեսզի թեև Կոմիտասի անունը ճանաչելիության առումով սահմաններ չունի, այսինքն ճանաչված ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհն են նրան ճանաչում որպես հայ կոմպոզիտորի, հայ վարդապետի, բայց այդուհանդերձ անընդհատ նոր մասնակիցներ ընդգրկելը ինչ նպատակ է նաև հետապնդում։ Գիտեք, Կոմիտասը իհարկե ճանաչված է, բայց ճանաչված է ոչ բավարար չափով, և փառատոն գիտաժողովի հիմնական նպատակն է Կոմիտասի անունը առավել ճանաչված դարձնելու ամբողջ աշխարհում, որովհետև միանշանակ նա իր վաստակով, իր տաղանդով արժանի է դրան։ Տիկին Հարավշեցյան երեկել հենց Կոմիտասի ծննդյան օրն էր, սակայն ինչպես տեսանք, նրան նվիրված միջոցառումներ, որոնք հիշատակեին նրա անունը, նվիրված կլինեին նրա հիշատակին, նման միջոցառումներ չտեսանք փաստորեն քաղաքում կազմակերպված։ Ինչն է պատճառը, որ Կոմիտասի նման մեծություններին այս շրջանում, համենայն դեպս այս ժամանակներում անուշադրության ենք կարծեք թե մատնում։ Գիտեք, ես ձեզ հետ համամիտ չեմ, որովհետև Կոմիտասը անընդհատ հնչում է մեր համերգասրահներում և նրա ստեղծագործությունները կատարում են մեր բոլոր խմբերքային կոլեկտիվները։ Վերջերս նույնիսկ կարող եմ հիշատակել, շատ գեղեցիկ այսպես իրադարձություն տեղի ունեցավ, դա մի ֆլեշ մոբ էր, որը իրագործեցին ԱԻՊ, ուրեմն դպրոցի սաները, այդ երգչախումբը, այդ դպրոցի Անահիտ Պապայանի ղեկավարությամբ, որոնք Կոմիտասի կոնսերվատորիայի ուրեմն արջևից անցնելով հյուսիսային պողոտայով և այլն, Կոմիտաս և մյուս հայ կոմպոզիտորների խմբերքային ստեղծագործությունները կատարելով գրավեցին բավական այսպես բազմամարդ մի լսարան, որը շատ այսպես ջերմ ձևով արձագանքում էր նրանց ելույթներին։ Մենք այսօր փորձում ենք մաքուր և անաղարտ պահել Կոմիտասյան երաժշտությունը, թե մեր երաժշտության մեջ շատ են միախառնվել այդպես ասած արևելյան երաժշտություններ եւ այլն, այսինքն մենք հեռացել ենք մեր Կոմիտասյան անաղարտ երաժշտությունից, եւ ի՞նչն է պատճառը ձեր գնահատմամբ, որ այսօր նաեւ Կոմիտաս լսողներ համենայն դեպս հասարակության այդքան էլ մեծ հատվածը չէ։ Իհարկե մենք ձգտում ենք հնարավորինս անաղարտ պահելու Կոմիտասի երաժշտությունը, նպաստել նրա ավանդույթների այսպես տարածմանը, սակայն իհարկե որոշ երևույթներ նկատելի են, որ շատ անգամ փորձում են Կոմիտասին մշակել, ներկայացնել նորովի, հյուրովի և միջև, որ դա գեղարվեստական առումով համոզեցուցիչ է ստացվում։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ հենց այդ նույն այդ ակունքներից մենք հեռացել ենք։ Ես չի ասի, որ հեռացել ենք, նայած թե դուք ինչ նկատի ունեք, եթե նկատի ունեք ռաբիզը և մյուս այսպես ցածրաճաշակ երաժշտական երևույթները, դա հարցի մի կողմն է, իսկ մյուսը դա այն մշակումներն են, որ որոշ երաժիշտներ և երաժշտական համույթներ իրենց թույլ են տալիս, այնպես որ այստեղ միանշանակ պատասխան դժվար է տալ։